ծովի խաղող։ Մեզ համար շատ տարօրինակ գուցե հնչի, բայց այս ծովամթերքը դասվում է ջրիմուռների կարգին, շատ օգտակար է, երբ վահանաձև գեղձի խնդիրներ ունեք, այսինքն յոդի պարունակությունը շատ է։ Այսպիսի խաղող մենք գնել ենք Wildberries-ից, այն վաճառվում է չորացված, աղդրված վիճակում, շատ հեշտ է պատրաստումը, ընդամենը 3 րոպե շատ սառը ջրի մեջ մեկ անգամ թաթախում եք, ինքը սկսում է ուռչել և տեսեք այսպես իդեալական ուղղակի գնդիկներ են առաջանում, կարծես ձկնկիթ լինեն, հետո մեկ անգամ ևս 3 րոպեով դնում ենք ուրիշ սառը ջրի, այսինքն կարծես պարզաջրում ենք և ստացվում են այսպիսի ծովային խաղող կոչված ջրիմուռները, յոդի պարունակությունը շատ է, շատ պետք չի ուտել, բայց կարծում եմ կարելի է պրոֆիլակտիկայի համար մեկ-մեկ պատվիրել, ուտելուց գալիս է քունջուտի սոուսը և սոյայի սոուսը, ես գերադասում եմ սոյայի սոուսը խառնած մանանեխի հետ, այն ինձ ավելի է դուր գալի, պարզապես թաթախում եք, ասեմ, որ ծովային կաղամբի համից այն ավելի փափուկ, շատ համով բան է, այսպես թաթախում եք և համտեսում, հիմա ես համտեսեմ, շատ խրթխրթան է, կարծես իսկապես ձկնկիթ ուտես ու ատամի տակ պայթում են այս փոքրիկ գնդիկները, ինչ ասեմ, ես սիրեցի սա, խորհուրդ եմ տալիս, ընդհանրապես այսպիսի տեսանյութեր չեմ անում, որ գովազդեմ, բայց ես խնդիր ունեմ վահանաձև գեղձի, զոբ ասածի ու այս խաղողի ուրեմն գտնելը իմ համար շատ լավ էր, Հայաստանում այն չկա, բայց Wildberries-ով գալիս է և թանկ չէ, շատ թանկ չէ, կարելի է ամիսը 1 կամ չգիտեմ 2 անգամ պատվիրել և ըմբոշխնել։ Եթե դուք ճանաչում եք այս ջրիմուռի տեսակը, ինձ գրեք, որ երկրում եք ապրում, օգտագործում եք թե չէ, յոդի պակասը ոնց եք լրացնում, դե Հայաստանում շատ է տարածված վահանաձև գեղձի խնդիրը, զոբի դրա համար յոդի պարունակությունը կարելի է այս ձևի մթերքից էլ ստանալ, ոչ միայն դեղերից,